Իվաո Խակամադան բանտում է անցկացրել 48 տարի։ Այդ տարիներից 34-ը նա անց է կացրել մենակների խցում, որը նախատեսված է եղել մահապատժի դատապարտվածներին։ Այս տարի Խակամադան անմեղ է ճանաչվել և ազատ արձակվել։ Հրեշավոր սխալը դատավորների բերեց այն բանին, որ դժբախտ ճապոնացին իր կյանքի մեծ մասը ճաղերի ետևում անցկացրեց։ Հիմա Իվաոն 78 տարեկան է, նա վերջապես ազատության մեջ է, բայց նրա հոգեկան առողջությունը շատ ուժեղ տուժել է։ Էլ ինչ էր պետք սպասել 34 տարի ապրել բացարձակ մենակության մեջ, առանց կապի արտաքին աշխարհի հետ, առանց իր ճակատագրի մասին տեղեկության, ամեն օր սպասելով, որ այսօր կգան քո ետևից ու կտանեն մահապատժի ենթարկելու։ Խակամադայի փաստաբանները 3 անգամ բողոքարկել են, սակայն իշխանությունները 3 անգամ մերժել են այն, թողնելով մահապատժի որոշումը ուժի մեջ։ Սակայն Խիդեկոն, մեծ քույրը Իվաոյի, չէր կորցնում իր հույսը ապացուցելու, որ իր եղբայրը անմեղ է։ Հենց նա հասավ այն բանին, որ 2012 թվականին ԴՆԹ թեստ արեցին, ինչը ցույց էր տալիս, ենթադրյալ հանցագործի արյունը հայտնաբերված հանցագործության վայրում։ Չի պատկանում նախկին բռնցքամարտիկին, բայց հարկ եղավ սպասել ևս 2 տարի, որպեսզի արդարությունը հաղթեր։